Խոսքը ես երևի քեզ գտի ունեմ Պավել Օղոկյանի, Պողոս Օղոկյանի, հետո արդեն աստիճանաբար բանախոսները կհավելեն և հարցի պատասխան միջոցում կբացատրեն առաջընթացները, որոնք դուք տեսնում եք այդ համապատասխան։ Դեմ նրանից, որ այս նոր փոփոխությունը, այսինքն մեր ուսումնասիրված է, ինչ-որ ժամանակակից ժամանակ փոփոխություններ մտցնելու, բայց որը որ ոչ մի կերպ չի ազդում մեր քաղաքացիների բարեկեցիկ կյանքին։ Ուրեմն այս փոփոխությունները միակ պատրվակ է, որպեսզի իրանց կներեք բարեսամար կերպով գործունեությունը հարցնելու համար։ Այս ժամանակ, երբ որ գալիս էր, ուրեմն վճարների ժամանակ ապայի ներկայացուցիչը և ճանապարհային ոստիկանը, այդ դեպքերում նույնպես լինում է շատ մեծ քարքի խախտումներ, որոնցով ես արդեն մի երկու-երեք գործ կա զբաղվում եմ, շուտով կլինեն դատական լսումներ։ Ուրեմն մեր ազգի մենտալիտետն իմանալով երբեք հնարավոր չի երկու վարորդ որոշեն, թե վնասի չափը 50,000-ը գերազանցում է, թե ոչ, ուրեմն պարտադիր կլինեն վեճեր, կռիվներ, նույն այդ ծանունները չեն վերանալու, սա մի հատ, չգիտեմ, անհետ-հետ, ուրեմն օրենք է, որը որ երևի այդ մարդիկ ընդհանրապես փոքր ժամանակ հեծանիվը չեն ունեցել, չեն իմանում ինչ, ոնց է այդ համակարգը բավարարի աշխատելու։ Ես ասեմ, կան օրինակներ, այսինքն իմ կարծիքով արդեն ես առանց ճանապարհային ոստիկանի ընդհանրապես հնարավոր չի այդ հարցը լուծելու, որովհետև կան, հա, ես ինձ հետ բերել եմ մի գործ, ֆինանսական հաշտարարի վերջնական որոշումն է, որ ուրեմն այն կարգի խաբեություն է, երկու մեքենա, որը մի մեքենան արժի մոտ $12,000-անոց, մյուս մեքենան $3,000-անոց։ Վթարը պարզ դպրոցական երեխան երրորդ չորրորդ դասարանի գիտի այդ կանոնները։ Ուրեմն Տ. Ավրազնի խաչմերուկում վթարը տեղի ունեցել Քեմրի մեքենա, Շևրոլետ մեքենայի հետ։ Գլխավոր փողոցի զնակը դրված է, որ Քեմրի մեքենան եկել է երկրորդական տուպիկ փողոցներից մի քանի փողոց կա։ Ուրեմն դուրս է եկել Շևրոլետը, կտրել է նրա դիմաց, Քեմրին փախցրել է, որ վարորդին չվնասի, այդ անվատ հեվին է կպել։ Ինչա որ Քեմրի ծասը սալոնի գներով կազմում է 2,900,000, իսկ մյուսինը 200,000։ Բոլոր փորձագետները նշում են 6 տարվա փորձագետա, բարձրագույն կրթությամբ, չգիտեմ ինչ, ու պարզվում է, գնում եմ նաև տարածքը, գրել են հավասարազոր խաչմերուկ, հեմ պրիմիտիվ ձեզգիր է, ոնց ասեմ, խաբեություն, նաև են դիմաց ամբողջը շինությունները, խաչմերուկ չկա տեղ, կա գլխավոր փողոց և մի կողմից 3-4 ուրեմն ճիճվի նման փոքր տուպիկներ դուրս է գող, Շևրոլետը դուրս է եկել այդ տուպիկից, կտրել է այդ մարդու դիմաց, իրան փորձագետները, ուրեմն Սիլ ապայի նամակով ուղարկած փորձագետի եզրակացությունը նույնն է, ուրեմն հաշտարարի փորձագետի եզրակացությունը նույնն է, մի փոքր կներեք երկարացնում եմ, ուրեմն պատկերացեք, երկու մեքենաներն են, ունեն ապա, ապկա, դա ապա պլյուսն է, որը ապայի ժամանակ հատուցում են մաքսիմալ 1,800,000, ապկայի ժամանակ կարող են հատուցել մինչև 3,000,000, կախված մեքենայի արժեքից։ Եվ ունեն երկու մեքենաներ, ուշադիր լսեք, կասկո, պատկերացրեք, գալիս է ճանապարհային ոստիկանը, 5-րդ դասակի կապիտան,
Արամ Մելքոնյան։ Երիտասարդները ասում են, մենք ուզում ենք գործը վարույթով։ Ասում է, անհարմար չէ, կզվում ինչ վարույթ։ Հասարակ, վթարա, մեղավորը Շևրոլետնա, դուրս է եկել, կտրել է դիմացը, խփել է։ Եվ արձանագրությունը կազմ է տալիս երիտասարդներին, որ մենք չենք ուզում վարույթով գործը։ Իսկ դա արդեն այդ տեղում, արդեն միած խաբերություն գնաց։ Որովհետև եզրակացությունը գայի, երբ որ վարույթով է, հետաքննիչն է կազմում եզրակացությունը։ Եվ ճանապարհային ոստիկանի եզրակացությունը արդեն հիմք է ապաների համար։ Այդ տեղում արդեն խաբերությունը գնաց։ Ուրեմն Քեմբրի մեքենայի կասկոն, քանի որ Էկոնոմ բանկով է գնված այդ մեքենան, սիլ ապայում են արել, պարտադիր, իսկ ապան արվել է Ինգոյում։ Պատկերացրեք, Ինգո ապահովագրությունը մոտ 2 ամիս հետո զանգահարում է Շևրոլետի տիրոջը, ասում է, դուք կարող եք գալ ձեր վնասը ստանալ։ Հատուցում են 232,000, մի շաբաթ հետո զանգահարում են Քեմբրիի տիրոջը, ասում են, գիտեք ինչ, մենք հատուցել ենք, ձեզանից պետք է բռնագրավենք։ Չեմ հասկանում։ Այդ մարդը 78,000 դրամ վճարել է 1 տարվա համար, ունի ապա և ապկա, ունի կասկո, բայց իրան ասել են գգավ սիրում, կգրեք ապայի դիմում, մարդը եկել է, դուք ճիշտ եք, նա մեղավոր է, Շևրոլետի տերը գրել է կասկոյի դիմում, նա գրել է ապայի դիմում։ Եվ վերջապես, իմ ասելիքը վերջացնեմ այս բանով, որ պատկերացրեք, Ինգոն հատուցել է ու գումարը պահանջում է, բայց իր հաճախորդի մեքենան մինչև այսօր չի տեսել, ինչ վնասված կա։ Ինքը պարտավոր էր իր փորձաքննությունը անցկացնել, նոր վճարել։ Պարտավոր էր, ճիշտ է։ Նրան էլ ասել են, որ կասկոյի դիմում չես գրել։ Սկզբից գրել են նամակները ինձ մոտ է, պրոստը իրավաբանի մոտ է, ես հետս ուզենայի բերեի, ձեզ ցույց տայի։ Այդ Օմեդյան գրել են սկզբնականում Քեմբրիին հատուցող գումարը 630,000 դրամ է կազմում, դա վերջնական չի։ Մարդիկ դիմել են, ասել են, մենք սալոնում ներկայացրել ենք մեր մեքենայի տեղ հանձնագիրը, ամերիկյան պատրաստված մեքենայա, ուրեմն կազմել էր առանց վարպետի 2,900,000։ Ու դուք տեսեք ինչ խաբերություններ է գնում, նրանց մեջ ինչ պայմանավորվածություններ է գնում, եթե դուք իմ հաճախորդ եք, պարտադիր ես ձեր շահերը պիտի պաշտպանեմ։ Ես գումարը տալիս եմ, հետո զանգում եմ ձեզ, ասում եմ կվերադարձնեք, եթե ոչ դատական կերպով կվերադարձնեք։ Ասել ինքս նայա, որ ուրեմն այս համակարգչնելը կեղտոտված, բոլորը մեկը մյուսի հետ համագործակցում են, աշխատում են թանգարանոց մեքենաներին միշտ անես սխալ, որպեսզի էժան մեքենաների հատուցումը դեռ պարզը ավելի ցածր է գումար։ Ես ուզում եմ պարզաբանել այդ գլխավոր փողոցը։ Տերեբոնով հիվանդանոցի ձախ պայվազոս փողոց, դա չլխավոր։ Ինչ է Արցախի օրնա, որտեղ նշան ենք, որ պետք է զիջես։ Հաջորդը 8-րդ փողոցն է, որ ես գրավոր դիմել եմ քաղաքապետին եւ ճանապարհի ոստիկանության նույնպես նշանը համրացել, որ պետք է զիջեմ։ Դա գլխավորը միջև Արցախի փողոցն է։ Ուրեմն սխալ են անել Քյամրի վարորդին, որ դու սխալ ես, որ ոստիկանը ճանապարհ ասել համար չես անում, պարզ չի, որ բովա մեղավոր է, այսինքն դիտակցաբար ուրեմն ուղարկում են դեպի ապաներին և փորձագետների հետ միասնական կարգով, նրանք քաշքշուկների միջոցով 2-3 ամիս հետո որոշում են մեղավորին գլխավոր փողոցի Toyota Camry վարորդին, բայց Camry վարորդին են խաբում են սիլում, ասում են ապա դիում գրի, հա չկա, պարզորեն է մեղավոր, հիմար ասում են լավ, ես եմ մեղավոր, Կասկոյի հողը տվել, ասում են Կասկոյի դիում չես գրել, սա բանցավոր մոտեցում չի, այսինքն այս 50,000 դրամի պատրվակը, նախ մենք ինչ ենք ուզում, որ խծանումները չեն վերանան, ես ոչ եմ անում ճանապարհային ոստիկաններ ունեն այդ ավտոպարկը, որ կարող են անմիջապես ներկայանալ այդ կողմը, եւ այսպես ասել, թե խցանումները կվերանան, բականերեք, այդ համաձայնագիր գրելը ինչ է նշանակում։ Կարող է 40 րոպե չի տևալու, մինչև խոսենք, մինչև գրենք։ Մեզ ի՞նչ ա պետք, որ խցանումը 10-15 րոպե տևի։
Ուրեմն ճանապարհին ոստիկանությունը պիտի ներկայանա արձանագրել, ապան թող չկա։ Անմիջապես հետանում է հանել։ Եվ ճանապարհը խորդորում եմ ժողովրդին ճանապարհին ոստիկանության եզրակացությունը վերցնել, թե չեն գնելու այդ քրակը։ Ինչ ասես անում են, գնահատում են մեքենան, խոտանում են։ Ասում ես ընկեր, մաքսա զերծման կետում 3000 դոլար է դա, մաքսային գինը։ Դու 1000 դոլար գնահատել։ Էսա 800 դոլար վերց գնա 80%։ Նամակներ է գալի։ Ուրեմն Ինգո Արմենյան ասում է, ես պիտի վնասահատուցես, Ռոսկոստրախը նամակ է ուղարկում, չեմ կարող պարզեմ ով ա մեղավոր։ Այսինքն տարբեր փորձագետներ, մի քաշքի շուտ 50000 դրամը չէ, թող 50000-ը ավելի լինի, բայց հավատացեք, խցանումները չեն վերանալու և վեճերը շարունակվելու են, 20%-ն են հայտարարում 50000 դրամի վնասները, կներեք դա 20000-ից մի 15%-ն էլ, ապաները դիտավորյալ են 50000 գրել։ Եվ այնպիսի քաշքշուկ են դեմացը դրել, որ մարդը համաձայնվել է, որ միայն այդ գումարը վերցնի գնա։ Ուրեմն այս դեպքերը մենք պիտի ուսումնասիրենք և կենտրոնական բանկի ներգրավենք այս գործողությունների մեջ։ Ես հասկանում եմ, ի սկզբանե ապաները շատ են հատուցում, մեծ խաբեություններ եղավ, մարդիկ սկսեցին այն 90-ական թվերի պես, ոնց որ Գերմանիայից մեքենաներ գալուստներն են, լրի միլիոնաց ծանոթներին էին, ոչ թե ասենք կոնկրետ։ Չէ, կան, հողերը կան, բայց չի նշանակում այսօր մարդկանց այնպիսի քաշքշուկների մեջ գցել, չհատուցել, քիչ գնահատել, 2-3 ամիս տանջամա անել, մենակ է մարդը գա գումարը վերցնի տա։ Իսկ այս դեպքը, սա լավի հանցավոր չէ, կներեք, խաբը ասենք ապրել է։ ոստիկանության վրա ասած այդ նախատեսված այդ 50000-ի մասին ախոսքը, իսկ ընդհանրապես ապաները լրիվ իրանք շարերից ելնելով են աշխատում, ապա որպես այդպիսի ներդրվեց Հայաստանի միջի համար, որպիսի խցանումները չլինի, վարորդների միջև վեճերը կրճատվի, չէ, իսկ հիմա ընդհանրապես ավելի խիստ ձևով է այդ արտահայտվում, դաժե սենց ասեմ, այդ վեճը արդեն տեղափոխում է մի քանի առանցք ունեցող տեղեր, այսինքն եւ դատարանը եւ սկզբնական տարբեր ապաների գործակալություններում է տեղափոխվում, իրար չհասկանալու կամ չզիջելու կամ գումարը քիչ տալու դեպքեր է արտահայտվում, հետո բացի այդ էլ վարորդներն են տեսնում, գործակալը գալիս է վթարի վայր ու չգիտես ինչի ինքը ներկայացել է, որպեսզի արձանագրի փաստը, թե ով է, չէ, մեղավորը չէ, մեղավորը ինքը իրավունք չունի, ինքը փաստը պետք է արձանագրի, թե որ մեքենան ինչ կարգի է վնասվել, նկարի, տարվի, ինքը գալիս է լրիվ ուրիշ գործողություն կատարելու համար, գալիս է սկսում է, գիտես, եթե ես այս մեքենայի ռուլին նստածն էի, դու մեղավոր կանեի, հասկանում եմ, ապային հանում են այդ միջև 50000 դրամ այդ ոստիկանությունը, որ ապաճա, ուրեմն ուրեմն ասեմ, դա դեմ է, ես դեմ եմ, ասեմ ինչի, որովհետև ես կարող եմ ձեզ դեպքում ասենք մարդիկ համաձայնեն, խնդիր չկա, եթե մենք լինեինք եվրոպացու նման մտածող ազգ, որը որ արդեն են մակարդակինը, որ այդ 50000-ի համար հաստատ իրար ապտակ չէին տա, ես համաձայն կլինեի այդ օրենքի հետ, բայց այսօր դուք պատկերացնում եք մեր հայերը բոլորը գիտունիքներ են, բոլորը ուսումնասերը բոլորը գիտունիքներ են, թե չէ, մեծամասն, մեծամասն ասեմ ձեզ, ուրեմն դուք պատկերացեք, այդ մենք միշտ վթարը պատկերացնում ենք, որ մեկ եկավ հետևից խփեց, նա ասեց լավ կներես, ես մեղավոր եմ, չէ, տես չի, երևի ինձ թվում է հեռուստատեսով սուր անկյունով հեչ որ չէ, տեսնում եք ինչ կարգի վթարներ ա լինում, հենց վթարներ ա լինում, որը որ
Ես 40 տարիա մեքենա եմ վարում, ես խնդրի նման ուզում եմ լուծեմ, եթե վթար եմ տեսնում։ Ես չեմ կարում հասկանամ, այդ մեքենան որտեղից է եկել և ուր է հայտնվել։ Խոսքը ճիշտ է, ոչ թե մտավ։ Հիմա հիմա դուք ինքներդ որոշեք, կարող եք որոշել, դուք եք մեղավոր քննիսը։ Այսինքն ճանապարհը ոստիկանի ինչի են ուզում։ Օ՜, սա լավ քայլ է, մի րոպե, դուք ծախեք։ Չէ, դուք ախեր մի քիչ դեմ եք, մի րոպե խեր։ Այդ համաձայնության գալը այդքան արագա լինելու, մեքենայի ճիշտերը ենք ասել։ Չէ, վերաբստար չէ, որ արագ չի լինելու, բոլորի փորը։ Չէ, դա արագա դիեր չէ։ Բոլոր համաձայն։ Մի րոպե, մարդիկ քայլ են արել, մի քիչ ունեն ծարել։ Մենք չենք եկել ասենք դեմ ենք, մենք ասում ենք, հասկացում ենք, երբ որ թողնեն ապանը չէ, հա, մարդկանց արդարացի որոշում կա, դա է հարցը, թե չէ լավ է, թող մինչև 1000 դոլար լինի, ոնց որ Ռուսաստան։ Հա, հետո կբարձրանա։ Հա, բայց մենք հասկացում ենք, դեպքեր ենք, օրինակներ ենք բերում, որ թողնելով ապանելի վրա, նրանք ներքին համաձայնություն են ունեն փորձագետների հետ միասին, որպեսզի իրար մեջ որոշեն սխալ ու ճիշտը և օրինակներ են բերում, որը անվանում են համսագործություն, մարդու խապել ասել ապայդինում գրի, հետո ասել դու ես մեղավորը, դրա ասի լավ կասկո ունեմ, կասկո դիում չես գրել։ Հիմա սա առանձին խնդիր է։ Հա, դե չէ քայլը ճիշտ է։ Քայլը դրական է։ Քայլը ինձ ունեցի ծերասը։ Դուք որպես բարո, կարող եք որոշել այդ վնասը 50,000-ը թե ոչ։ Ես ձեզ փոքր նիհար օրինակ բերեմ, ես չեմ ասում դաժե մեքենայի են կներեք բարի շիթը կապնելու ու կամ օրինակներ պետք չի, ուզեմ ասել լինեմ մարդիկ շատ մարդիկ, ես ձեզ հասարակ մի բան ասեմ, մեքենայի անիվի անվայր հետը որ կա, բանտաժ Փոչեցյանը որ կա, դիտեք, հենց այս մեքենայի կոնկրետ օրինակով, եթե մի հատ կապնեք, պրոստը կապնեք այդ անվայր հետին, դիտեք ինչ արժի, որը որ դուք արտաքինից նայեք, քերծված է Երևանում, դուք որպես սովորական վարորդ և ես նույնպես, ես էլ մասնակետ չեմ այդ գների, բայց պարզվում է սալոնում, նորը գնելու համար արժի 350,000 դրամ։ Այս մեքենայի վարորդը չգիտի ինչ կարա։ Մեքենայի վարորդը չգիտի, մեքենայի վարորդը գիտի, որ 15,000 դոլարով մեքենայ է գնել, բայց այդ անվա հետը սալոնում արժի 1,350,000 դրամ։ Հետո մի բան էլ ասեմ, սա պարտադիր չի, եթե համաձայն, դուք ասեք, որ միջեր չեն ջոկի, եթե համաձայն չեն ապանելի գալիս, այսինքն չի ասում, ես ոչ թե դեմ ենք դրան, մենք ոչ թե դեմ ենք, այլ մենք ուզում ենք, որպեսի գոն է, ճանապարհային ոստիկանությունը, որը որ ամբողջ օրը մեր քաղաքի փողոցներում կտտվում է, շատ բարակ մոտենա, այսինքն բարձր ճանապարհային ոստիկաններից են փախնում, ո՞վ ասում, ո՞վ ասում, դուք եք շատ բարձր, դուք եք շատ բարձր, մեր հայրենիքը բարձր, ուրեմն այսօր դա դրա Հայաստանում ճանապարհային ոստիկանություն Ինչ էսօրվա դրության Հայաստանում ամենանորմալ աշխատող, որոշակի նորմալ աշխատող գերատեսչությունը այս ճանապարհային ոստիկանությունն է։ Ես կարող եմ բոլորի հետ այդ թեմայով վիճել միջաբանության զեզարկացությունը վերջնական է, որ այս ամբարձակ ճանապարհային ոստիկանությունը համաշխարհային Եթե վարորդները իրար են ձեր համաձայնության եկան, շատ ուրախ եմ, բայց եթե համաձայնության չեն եկել, թող պատահական յուրաքանչյուր ավտոտեսուչի կանգնածներ, հաստա արձանագրել եք։
Դա իրաց գործն է, իրաց գործը համացանել է, համացանել է, բայց որը չի խանգարում, չէ՞, մարդկանց այդ բանը ասել, ոստիկան կան չէ։ Որոշիչը որտեղ չի արգել։ Դե գիտեք շատ են լինում հետևից բան։ Գիտես որ համացանել են գիրը։ Հիմա դու վերցրել ես։ Հասնի դրոպե։ Ինտասոպը հալտին է, խոսեցին, գերանուններ ունեցին։ Աստղ քեժն կարո։ Կարո՞ղ է որոշմանը չէ։ Ինչի համար, որպեսզի այդ գործառույթը շատ արագ եւ թող 50 հազար լինի, 500 հազար, հա, թող լինի։ Մեր դեման էլ որ ապաներներ պետք է, այսօր նորմալ ապաներ, որ դեմ ապերության զբաղվ։ Այդ խապերության, բայց կներեք, ես մի հակառակ հարց տամ։ Ինչից առաջացավ այս ցանկությունը, որ ապաները իրանց վրայից գցում են, քիչ գումարներ են վերցնում երերի։ Չէ, որովհետև գիտեք ոնց է, երբ որ զանգահարում եք, 30-ից 40 րոպե տևում է, մինչև ապայի աշխատողն է գալիս։ Իրանք երևի քիչ գումարներ ունեն, քիչ լավ մեքենաներ ունեն եւ վառելիքը քիչ ունեն։ Դրա համար են ուզում թողան ժողովրդի վրա։ Դուք հավատացեք, ես ասում եմ, երկար իմ վարորդական փորձից։ Եթե ձեզանից որևիցե կան մարդիկ, որոնք որ հիշում են մինչև ապայի համակարգել, ինչ են կատարում մեր մոտ, երբ որ վկար են տեղի ունենում, դաժե մարդասպանություն։ Հիմա դուք կհամոզվեք, դիշեք իմ խոսքերը, կհամոզվեք, եթե 50 հազարի համար տեսեք ինչ բողոքներ, ինչ դատական գործեր են դիրել։ Հաստատ ձեզ ասում եմ, ես դրա համար եմ ուզում ճանապարհային ոստիկանության մասնակցությունը այդ գործառույթում, որպեսզի շատ արագ քթանումներից ազատվեք եւ մարդկանց մեջ չլինի դժնամություն։ Եկ դամ բան։ Դեց է քանի օրինակ որ այս ամբողջովին համանալի։ Մենք ես ինքս մենակ երկու կազմակերպություն ծսում եմ պրոստը։ Ես համաձայն եմ։ Ես համաձայն եմ, բայց այս տանը բարոյական եմ համառոց դարձում եմ իրաց։ Ասեն մեծ ապուշ դեմ է դա շտապ այս օրենքը հանելու, կարող եք ասել։ Ինչ կարդ են շտապ։ Իսկ եթե ձեզ հավերին այսօր որոշում քննարկելու, հավատացեք, այդպես բան չի կարող պատահի, որովհետև մեզ մոտ ղեկավարություն, ընդհանրապես կառավարություն, բոլորը գիտունիքներ են։ Օրենքը հանում են, մի ամիս հետո տեսնում են, որ չաշխատեց այդ օրենքը։ Բայց կարելի է, չէ՞, մասնագետների հրավիրել, ոստիկանության ճանապարհային հրավիրել, հասարակական կազմակերպությունների հրավիրել, կարող են մենք էլ միջնելացի միտք ենք ասում։ Կարելի է։ Այս դուք հաստատ իմ նման չեք կարող մեքենա վարել, ուրեմն չվարեք։ Դրա մասին չեմ։ Բայց դուք ասում եք, դուք ասում եք ինչի եք դեմ, ես էլ ասում եմ, դեմ լինելուս պատճառն է։ Աղջիկներ, ես ոչ մեկ ինչ չի կարող համոզի, եւ իմ չափը տալն է, տեսած հաստատ չեք լինի։ Ուզեմ հասկանալ ներերություն, ասենք 3000 բարով ստորագրել ասենք, այո, մենք ուզում ենք ոստիկանել ես չեմ ուզում, ես չեմ ուզում անձամ որպես քաղաքացի, դուք վնասը կերելուց բացի շատ կներեք օրինակը բերեցի, մի հատ էլ հակառակող կողմից ապտակ ստանա բաշխորս, ես չեմ ուզում, ես ուզենամ ամեն ինչ լինի օրինակ ստանգիվ, ապրենք տեսնենք, բոլոր օրենքներով ապրենք, տեսնենք, գիտեք որ նա, ուրեմն հիմա նայեք,
եթե օրենքի մեջ համարակված չի, որ ոստիկանը պետք է գա արձանագրության ծախսի, երբ որ ես զանգեր վիճել եմ արձանագրել, իր հետ վիճում եմ, թե ով է մեղավոր, ով է ճիշտը, այդ դեպքում հանկարծ զանգեն ոստիկանություն, ինքը կարող է նաև 50,000-ը չի գերազանցում, մենք էլ գործառույթ չունենք ու գնա նորից վեճը շարունակվի։ Այդ դեպքում արդեն որպես 15 րոպե 5 ժամ կքաշի, մի հատ էլ ես իմ շրջապատին կզանգեմ, կկանչեմ, այդ մեկ իր շրջապատին ու պատկերացնում եք ինչ է կարծում։ Դա զանգի չես ընկել, ամբողջ շարժանը նկարել է բանի հաղթանակի կամուրջի վրա, վտարի մեջ ընկա ու այն վիճակը ստեղծվեց, որ ճիշտ ու սխալը չէր ստացվում, սխալը ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ուղղակի բոլորը զանգեցին իրանց ծանոթներին, ես ձեզ ասեմ, ես սա ինչի, ես սա ինչի բերեմ ինձ հետ, դրա համար օրենքի մեջ պետք է արձանագրվի, եթե պարտադիր ոստիկանի ներկայությունը, ուրեմն ասեմ, ես անձամ շատ-շատ վերքերտի դա, երբ որ խփելա, վնասել ասեմ, հայի, համար ասողելա բրեք, զանգես, ախպեջ, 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 Բարեցիք, լինում եմ, դա չի բացարում, ուրեմ ես սա ինչի ինձ հետ վերել, սա ճիշտ է գումար եմ մեծ էր, ես որ օրինակը վերել, բայց տեսեք, հաստարան բան եմ ասում, ճանապարհային ոստիկանը եկել է, արձանագրություն կազմելը, դրանից հետո ապրաները ինչ խաղեր են խաղում մարդկանց հետ, ուր մնաց, որ ոստիկան չլինի, ապայի ներկայացուցիչ չլինի, ու մարդի իրար հետ շատ համատարանության դառնա, շատ հաստի։ Մեր ներկայացուցիչ չենք երկեսի։ Բանո, ուղղակի ժամանակ հետո մենք հանդիպենք այս մասին նորից, որտեղ կոնկրետ հաստեր։ Մեծ հաճույքով ես ուզեի հաստեր միջև եկել։ Ես ուզենամ, որ իրան ներկել ուրախ օրենքը աշխատի, ես շատ ուրախ կլինեմ, որ շատ արագ մեր քաղաքացիները որոշում կայացնենք ու հեռանան խցանումներից ազատվեն, բայց ես իմ ասելի կասեցի, կյանքը ցույց է տալիս, մենք ապրում ենք ես երկրում, ես քաղաքում ուշացում ենք մարդկանց հետ, մենք ինտերես ունենք, այն այն բանը տեսնում ենք միջակայքում, կյանքը ցույց է տալիս, որնա ճիշտ է։ Ես որոշակի է, թե ով է ճիշտ, ով է սխալ, եկեք համաձայնվեք ամեն մեկը ձեր մեքենան սարքեք, այդ դեպքում հարցը առաջանում, թե ես ինչի համար եմ ապայի համար վճարում, եթե ես պետք է նորից իմ մեքենան տանեմ սարքեմ կամ դիմացինի մեքենան տանեմ սարքեմ, այդ ապայի համար է ինչի համար եմ։ Ուրեմ ես մեկեր երկրորդ ամենածը մի փոքր, ինչ պետք է ինձ գումար մոծել, մեր քաղաքացիները, եթե մեկ փողոցում տեսել են, որ մեքենան վթար է եղել, թեթևակի այս մինչև 50,000-ով կամ դրանից մի փոքր ավել, եթե իջել են, խոսացել են, ձեռքով հաջողություն են ասել, գնացել են, հաստատ համոզված եղել, որ նրանցից մեկը ապայի պայմանագիր չի ունեցել, հաստատ համոզված եղել, նրանք պայմանավորվել են, Բարձր սպասեմ ժամերը, ասել եմ հաջողություն։ Բայց ուզում ենք եթե